Հիմա լրագրության մեջ մի քանի շատ կարևոր կանոններ կան, ու երեքն են հիմնականում, և այդ երեքից մեկը ճշգրտությունն է, որովհետև ձեր հարցի մեջ արդեն իսկ ոչ ճշգրիտ տեղեկատվություն կա, երբ որ դուք պնդում եք անում, որ նախկին, հես ասեմ, որ նախկինում օրինակ վարչապետը ասել է կարող իր գծերի վերաբերյալ որևէ բան, ես կարող եմ ձեզ վստահեցնել, որ դա չէ, ինչ-որ չափով չէ, այստեղ շատ կարևոր է ճշգրտությունը մերի ճար, այսինքն երբ որ մենք խոսում ենք որևէ մի թեմայի վերաբերյալ, մենք պետք է նվազագույնը փորձենք շատ հստակ փաստերը ճշտել և այդ շրջանակում խոսել, երբևէ կարմիր գծերի վերաբերյալ որևէ բան չի ասվել, այն առումով, որ պետք է կարմիր գծերը չլինեն, այս հարցը, հիմա բովանդակային պատասխան է, այս հարցը հետևյալի մասին է, հիմա օրինակ բոլորը կենտրոնում ենթադրենք լինում ենք X ժամի, ով կարող է ասել, բեռնաթափման ենթակա է կենտրոն, թե բեռնաթափման ենթակա չի, ուստումա է, որովհետև տարեց տարի մեզ մոտ անհատական ավտոմեքենաների քանակը էականորեն աճում է, ես քաղաքը կներեք, բայց ռեզինից չի, չենք կարող ձգել և այդ բոլոր ավտոմեքենաները տեղավորել մեր քաղաքում, հետևապես պետք է ինչ-որ միջոց ձեռնարկենք, որպեսզի ավտոմեքենաների քանակը փորձենք նվազեցնել, ինչ ենք անում դրա համար, զարգացնում ենք հանրային տրանսպորտը, համակարգային ենք զարգացնում, ավելացնում ենք ավտոբուսային գծերը, նաև ի հաշիվ կարմիր գծերի կամ կապույտ գծերի, չգիտեմ ինչպիսին իրենք կլինեն, և նաև որոշակիորեն սահմանափակում ենք անհատական ավտոմեքենաների շարժը, այս որոշումը այս տրամաբանությունից բխող որոշում է, և այստեղ միշտ ընտրությունը կամ այսպես ասաց դու սահմանափակում ես անհատական ավտոմեքենաների շարժը և զարգացնում ես հանրային տրանսպորտը, կամ չես սահմանափակում և չես զարգացնում, մեր ընտրությունը եղել է սահմանափակում ենք և զարգացնում ենք հանրային տրանսպորտը. Ես թանկացում չէի կոչի, որովհետև այն նախագիծը, որը որ քննարկվում է հանրային տրանսպորտի ոլորտում ու համենայն դեպս այն նախնական առաջարկը, որ արվել է մեր գործընկերների կողմից քաղաքապետարանի համապատասխան ստորաբաժանումների, ինքը ուղղակի պրոդուկտային տարբերություն է տալիս և այնտեղ կան պրոդուկտներ, որոնք որ գրեթե այսպես ասած նույն գինն են գալիս, ինչ հիմիկվա տրանսպորտի գինն է, կամ նույնիսկ որոշ դեպքերում ավելի էժան, բայց այդ իհարկե արդեն վերաբերում է մի փոքր ավելի երկարաժամկետ եռամսյակային կամ տարվա տոմս առնել։ Հարուր դրամ նման պրոդուկտ չի լինելու, այսինքն մեկ անգամ տրանսպորտից մի անգամյա օգտվելու հնարավորություն չի լինելու, լինելու է այսպես ասաց մի քանի տեղ փոխով տոմս, լինելու է մեկ օրվա տոմս, լինելու է մեկ շաբաթվա տոմս, լինելու է մեկ ամսվա տոմս, տարեկան տոմս և ևս մեկ երկու այլ տոմսի տեսակներ, այսինքն տեսակն է փոխվում, այլևս այդ մեկ անգամյա հնարավորությունը չկա, մեկ անգամյան նույնիսկ ինքը մի քանի անգամյա է լինելու, այսինքն հաճախակի օգտվողը տրանսպորտից ինքը մեկ անգամյա տոմս երբևէ չի գնելու, ինքը բազմանգամյա օգտագործման տոմսերը գնելու, ու ասեմ նաև, որ որոշակի նաև արտոնություններ ենք պատրաստում սահմանել տարբեր խավերի երևանցիների համար, և կարծում եմ դա նույնպես որոշ չափով, այսպես ասաց, կմեղմացնի այն պոտենցիալ բեռը, որ կարող է առաջանալ մարդկանց վրա հավելում։